եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Ազգային ժողովի պատգամավոր Հայկ Սարգսյան։ Սիրելի հայրենակիցներ, հակիրճ ներկայացնեմ բանակից խուսափողների վիճակագրությունը՝ սկսած 1995 թվականից, ապա ներկայացնեմ իմ առաջարկած օրենքի հիմնավորումները։ 1995 թվականին բանակից խուսափելու համար հետախուզվել է ընդամենը 1511 քաղաքացի։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի մահվանից 1999 թվականից հետո բանակից խուսափողների թիվը շեշտակի աճեց՝ 2004 թվականին անցնելով 12 000-ը։ 2004 թվականին առաջին անգամ ընդունվեց սահմանված կարգի խախտման պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների մասին օրենքը։ Այդ օրենքով սահմանվում էր, որ բանակից խուսափած 27 տարին լրացած անձինք կարող էին վճարել ամեն բացակայած զորակոչի համար 100 000 դրամ եւ ազատվել պատասխանատվությունից, ոչ մի օր չծառայելով բանակում։ Այս օրենքը ընդունվել էր մեկ տարի ժամկետով, սակայն սկսած 2005 թվականից ամեն տարի այն երկարաձգվել է մինչև 2019 թվականը։ 15 տարիների ընթացքում օրենքից օգտվել է 10 656 քաղաքացի։ Ես այդ մոտեցումը անընդունելի էի համարում եւ 2019 թվականին առաջարկում էի բանակից խուսափածներին ազատել պատասխանատվությունից միայն այն դեպքում, երբ նրանք ծառայեն մեկ ամիս ժամկետով եւ միաժամանակ պետական բյուջե վճարեն 10 միլիոն դրամ։ Իմ նախագիծը չընդունվեց եւ որակվեց փողի դիմաց ծառայությունից ազատելու խայտառակ օրենք։ Մոռացվեց, որ դրանից առաջ 15 տարի 100 անգամ ավելի ցածր գումարով էին բանակից խուսափածները ազատվում պատասխանատվությունից, ընդ որում ոչ մի օր չծառայելով։ Նույն Ազգային ժողովը իմ առաջարկած օրենքը մերժելուց 2 տարի անց 2021 թվականին յուրօրինակ համաներման մասին օրենք ընդունեց՝ բանակից խուսափած անձանց ազատելով պատասխանատվությունից առանց որևէ օր ծառայելու եւ առանց որևէ լումա պետական բյուջե վճարելու։ 2021 թվականին բանակից խուսափելու համար հետախուզվում էին 11 106 անձ, որից 1360-ը օգտվեցին համաներումից, ազատվեցին քրեական պատասխանատվությունից ոչ մի բանի դիմաց, վճարելով 0 դրամ, ծառայելով 0 օր։ Համաներման մասին օրենքի ընդունումից հետո շարունակեցինք ունենալ հետախուզվողներ, ում 27 տարին լրացել էր համաներումից հետո։ Փաստացի նրանք չէին կարող ոչ համաներումից օգտվել, ոչ էլ գարդ ծառայել, քանի որ մեր երկրում զինվորական ծառայության տարիքը 18-ից 27 տարեկանն էր։ 27 տարին լրացած քաղաքացիները չունեին որևէ տարբերակ, քան 2-ից 5 տարի ժամկետով դատապարտվելը։ Մեծ ցանկության դեպքում անգամ չէին կարող ծառայել, որպեսզի չդատապարտվեն։ Ստեղծված իրավիճակից որպես ելք ես առաջարկեցի բանակից խուսափածներին տանք դատապարտվելուն այլընտրանք, քանի որ պետությունը նրանց դատելով ոչ միայն ոչինչ չէր շահում, այլև ֆինանսապես տուժում է։ Առաջարկեցի սահմանել, որ նրանք, ովքեր կգան ու կծառայեն 2 տարի ժամկետով, չդատապարտվեն։ Կշահի եւ պետությունը, եւ բանակից խուսափած քաղաքացին, քանի որ պետությունը կունենա 2 տարի ժամկետով ծառայող լրացուցիչ զինծառայող, իսկ բանակից խուսափած քաղաքացին կնախընտրի 2 տարի ժամկետով ծառայել, քան 3 տարի ազատազրկվել։ Առաջին դեմ կարծիքը Պաշտպանության նախարարությունը արտահայտեց։ Ինչպես կարող է 27 տարին լրացած տղան ծառայել բանակում։ Իմ պատասխանը շատ պարզ էր. այնպես, ինչպես այլ երկրներում, մասնավորապես Ադրբեջանում պարտադիր զինվորական ծառայության են մեկնում 18-ից 40 տարեկան տղաները, Թուրքիայում 20-ից 41 տարեկան, Իրանում 18-ից 50, Սիրիայում 18-ից 42, Հունաստանում 19-ից 45 տարեկան տղաները։ Բացի դրանից մեր օրենսդրությամբ սահմանված է, որ շարքային կազմի պայմանագրային զինվորական ծառայության կարող են անցնել մինչև 40 տարեկան անձինք։ Եթե 40 տարեկանը կարող է լինել շարքային պայմանագրային, նշանակում է կարող է լինել նաև շարքային ժամկետային։ Ինձանից 3 տարի պահանջվեց, որպեսզի կարողանամ հիմնավորել այս պարզ միտքը. ավելի լավ է տանք ծառայելու կամ գումար վճարելու հնարավորություն, քան ազատազրկենք բոլոր խուսափածներին։ Ցավոք սրտի, օրենքի ընդունման վերջին պահին Պաշտպանության նախարարությունից ասացին, որ եթե չընդունեմ իրենց առաջարկը, որ օրենքը տարածվի միայն օրենքի ընդունման պահին 27 տարին լրացածների վրա, ապա իրենք դեմ կլինեն նախագծին եւ այն չի ընդունվի։ Ես փորձում էի բացատրել, որ այդպես չի կարելի, էլի նույն բանն է լինելու, ինչպես 2004 թվականից սկսած։ Խուսափածները չեն գալու ծառայելու սահմանված տարիքում, ոչ էլ գալու են դատապարտվելու։ Մնալու են փախած, մինչև վաղեմության ժամկետն անցնի։ Արդյունքում և իրենք են տուժելու, փախած ապրելով այլ երկրում առանց անձնագրի, և պետությունն է հսկայական ռեսուրս կորցնելու։ Պաշտպանության նախարարը չընդունեց այս ակնհայտ դրական, վերջացնում եմ, կներեք, կես րոպե։ Պաշտպանության նախարարը չընդունեց այս ակնհայտ դրական արդյունքի բերող առաջարկությունը։ Այն ժամանակ ես համաձայնեցի իրենց առաջարկին, որպեսզի օրենքը թեկուզ այդպես ընդունվի, այդ պահին 27 տարին լրացած տղաները կարողանան օգտվել օրենքից և վերադառնան Հայաստան։ Ես համաձայնեցի պայմանով, եթե առաջիկա 2 տարիներին չկարողանանք բանակից խուսափածներին բերել ծառայության և 2 տարի հետո ունենանք 1000-ից ավել 27 տարին լրացած խուսափածներ, ես նորից օրենքում փոփոխություն կատարելու նախագծով հանդես կգամ։ 2024 թվականի հունվարից անցել է ուղիղ 2 տարի։ Այժմ ունենք 1200-ից ավել տղաներ, ովքեր չունեն որևէ այլընտրանք, քան Հայաստան վերադառնալու դեպքում դատապարտվելը։ Այսօր ներկայացված փոփոխությամբ այս հարցը կլուծվի մեկընդմիշտ։ Բոլորը, ում 27 տարին լրացել է կամ կլրանա, կկարողանան օգտվել իմ առաջարկած 5 տարբերակներից որևէ մեկից և ազատվել քրեական պատասխանատվությունից, քանի որ ծառայության սահմանային տարիքը այլևս 37 տարին է նրանց համար։ Շնորհակալ եմ, եթե կլինեն հարցեր, սիրով կպատասխանեմ։ Հարցերի համար գրանցում։ Խաչատուր Սուքիասյան։ Պարոն Սարգսյան, ես մի քիչ ավելի ընդարձակ կուզենամ հարցս ուղղել։ Օրինակ, ինչու դուք չեք նախատեսել, որպեսզի այդ մեծ գումարները ոչ բոլորը կարող են վճարել, եթե դուք այդ խնդիրը դնում եք, որ այդ մարդիկ հետ վերադառնան, օրինակ, ավելի լավ առաջարկ կարող եմ անել, եթե այդ մարդիկ կգան Հայաստանի Հանրապետությունում աշխատանքի կընդունվեն, եկամտահարկ կվճարեն, կգեներացնեն ինչ-որ մի բան, իմ երկրում հավելյալ արժեք կստեղծեն։ Սա առաջինն է, նրանք, ովքեր որ խուսափել են բանակից։ Երկրորդը, գիտեք, որ 90-ականներին շատերը գնացել են կեղծ ձևակերպումներով, կեղծ փաստաթղթերով, տարբեր դիմումներ են գրել, որոնք որ չեն համապատասխանում իրականությանը իրենց անձի։ Դա նույնպես մեզ համար խնդիր է, որպեսզի այդ մարդիկ էլ գան Հայաստան, ինչ-որ մի բան գեներացնեն, Հայաստանում բնակվեն, որ Հայաստանում մեր քաղաքացիները շատանան։ Նկատում եմ, դուք ընկել եք գումարի հետևից, ոչ թե խնդրի լուծման։ Ինձ տենց տպավորություն է ինձ մոտ ստեղծվում, խնդրում եմ այդ բացատրությունը տաք, դուք ոնց եք դա պատկերացնում։ Հետո շնորհակալություն։ Պարոն Սուքիասյան, նախ գումարի հետևից չենք ընկել նախագծով, հետևյալն է ասվում. նրանք, ովքեր չեն ծառայել, իրենց հասակակից տղաները ծառայել են, իրենք պետք է այդ բացը լրացնեն առաջին ծառայությամբ։ Եթե ինչ-ինչ պատճառներով մինչև 27 տարին չեն կարողացել ծառայել, ուսման մեջ են եղել կամ առողջական խնդիր ունեցել կամ ընտանեկան պայմաններից ելնելով, թող գան և ծառայեն և իրենց բացը լրացնեն և հավասարվեն իրենց ընկերներին։ Եթե չեն կարող 2 տարի ժամկետով ծառայել, որովհետև արդեն ունեն ընտանիք կամ մեկ երեխա կամ այլ անհամատեղելի հանգամանք, կարող են վճարել գումար և ծառայել կարճ ժամկետով։ Եթե ընդհանրապես չեն ցանկանում ծառայել, պետք է վճարեն մեծ գումար՝ 15 միլիոն դրամ, որը 4 տարվա պայմանագրային զինծառայողի աշխատավարձի չափով գումար է։ Այսինքն ինքը 2 անգամ ավելի մեծ գումար է վճարում, քան իր ծառայությամբ պետք է բերեր։ Եթե չունի 15 միլիոն դրամ, առաջարկում ենք այլ տարբերակ, կարող է վճարել ընդամենը 8 միլիոն, մոտ 2 անգամ պակաս, 1 ամիս, բայց պետք է գա ծառայության։ Եթե այդ գումարն էլ չունի, կարող է վճարել 5 միլիոն և ծառայել կես տարի ժամկետով։ Այսինքն մենք տարբեր առաջարկներ ենք առաջարկում և 15 միլիոն չունեցողը կարող է մյուս կետերից օգտվել։ Ունեք արձագանք, համեցեք։ Նայեք, պարոն Սարգսյան, մենք 90-ականներից սկսած շատ բարդ պայմաններ ենք ունեցել, տարբեր պատճառներ են եղել, տարբեր ընտանիքներ են եղել, տարբեր գիտակցություն ա եղել մարդկանց մոտ։ Հիմա եթե մենք ուզում ենք ինչ-որ ձևով այդ խնդիրը կարգավորենք, էլի պետք է գումարի հետևից չընկնենք։ Մեր խնդիրը պետք է լինի, ոնց անենք նախ առաջինը, ամենավատ բանն է, երբ որ ցանկացած քաղաքացի խուսափում է բանակ ծառայելուց։ Բայց միևնույն ժամանակ մենք գիտենք ինչ ծանր ժամանակներ են եղել, ծնողներն են միգուցե տարի ավելի ցածր տարիքում են եղել։ Եկեք այդ խնդիրը ոչ թե դնենք զուտ գումարային, այլ դնենք, թե ոնց անենք, որ մեր քաղաքացիները հետ գան ու մի ինչ-որ մի բանով պիտանի լինեն մեր երկրին։ Այսքանն է իմ ասածը, շնորհակալություն։ Տեսեք, ծառայության գրավչության բարձրացման մի շարք առաջարկներ եմ ես արել, այժմ էլ քննարկում ենք, կապված բազմաթիվ խնդիրների հետ, կլինի սնունդ, կլինի համազգեստ, կլինի ժամկետային զինվորական ծառայության ժամկետի կրճատում, ծառայության պայմանների բարելավում եւ այլն։ Այսինքն համալիր գործողություններ մենք պետք է կատարենք, մի մասը կատարել ենք, մի մասը առաջիկայում պիտի կատարենք, որպեսզի ծառայությունը լինի ավելի գրավիչ։ Տեսեք, 25% ժամկետի կրճատումը գրավչությունը բարձրացրել է։ Վստահ եմ, մյուս տարի մենք ունենալու ենք ժամկետային զինծառայողների թվի աճ տոկոսային, այսինքն ավելի գրավիչ է դառնում։ Լավ համազգեստը, լավ սնունդը, կեցության լավ պայմանները, լոգանքի հնարավորությունը, սրանք բոլոր այն պայմաններն են, որոնք մենք պետք է ստեղծենք, որպեսզի մարդիկ չխուսափեն ծառայությունից։ Բայց պետք է նայենք, որ ունենք նաև հարուստների զավակներ կամ ոչ հարուստների զավակներ քիչ տոկոսով, ովքեր արդեն խուսափել են, արդեն նրանք 27 տարեկան են, մեծ ցանկության դեպքում չեն կարող գան այսօր ծառայեն։ Եթե ասի ուզում եմ գամ ծառայեմ 2 տարի ժամկետով տարեք ծառայության, օրենսդրությունը թույլ չի տալիս, ասում է ոչ, դու պիտի դատապարտվես 2-ից 5 տարի ժամկետով։ Մենք ասում ենք չենք ուզում, քեզ տալիս ենք այլընտրանք դատապարտվելու։ Շնորհակալ եմ։ Ալխաս Ղազարյան, համեցեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ պարոն Սարգսյան ձեր կատարած աշխատանքի համար։ Նաև հետաքրքիր մի խումբ քաղաքացիներ էլ կան, որոնք որ դիմել են, օրինակ, որ ովքեր ծնվել են արտերկրում, սակայն ստացել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, բայց ծառայել են այդ երկրում, ունեն զինվորական գրքույկ։ Այս պահին այդ մարդիկ էլ ունեն Հայաստան վերադառնալու խնդիր, այսինքն պարզվում է, որ մի երկրում արդեն ստացել են զինվորական գրքույկ, ծառայել են, բայց հիմա գալով Հայաստան նորից իրենք կամ պետք է ծառայեն, կամ ինչ-որ գումար մուծեն, այսինքն լինում է, որ երկու տեղ կամ պետք է ծառայեն, կամ փորձեն այդ հարցը լուծել։ Եվ այստեղ կարծես այլ մոտեցում եւս պետք է ցուցաբերել։ Այս ուղղությամբ որևէ աշխատանք կատարվել է։ Շնորհակալ եմ կարևոր հարցի համար։ Մեր օրենսդրությունը հստակ արձանագրում է հետևյալը. եթե քաղաքացին եղել է սկզբից Հայաստանի քաղաքացի, հետո նոր այլ երկրի քաղաքացի է դառել, այնտեղ ծառայել է, միևնույն է Հայաստանում պետք է շարունակի ծառայել։ Եթե սկզբից եղել է այլ երկրի քաղաքացի, օրինակ ՌԴ քաղաքացի կամ Վրաստանի քաղաքացի, հետո այնտեղ ծառայել է, նոր դարձել է Հայաստանի քաղաքացի, Հայաստանում այլևս կարող է չծառայել, եթե այդ երկրում ծառայել է 12 ամիս եւ ավելի։ Վրաստանում եւ Ռուսաստանում գիտեք, որ 12 ամիս է ծառայությունը։ Այսինքն, այս դեպքում նրանք ազատվում են ծառայելու պարտավորությունից, պարտականությունից, բայց եթե սկզբից եղել է Հայաստանի քաղաքացի, հետո մեկնել է, այնտեղ ծառայել է, պետք է շարունակի ստեղ ծառայել։ Նաև օգտվելով հնարավորությունից ուզում եմ ասեմ, թե այս օրենքը, որ 2010, կներեք, 2024 թվականին ընդունեցինք, ինչ օգուտներ է տվել։ Օրենքից օգտվել է մոտ 200 քաղաքացի, նրանք վճարել եւ ծառայել են, արդյունքում պետական բյուջե մուտքագրվել մոտ 2 միլիարդ դրամ գումար, Հայաստանի Հանրապետության դրամ, որը մոտավորապես 5 միլիոն դոլար է ամերիկյան։ Համեցեք, տիկին Ազան։ Խնդրում եմ լռություն պահպանել, հարգելի գործ։ Համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, ես հարց ունեի։ Խնդրեմ վերադառնաք։ Ուզում եմ մի շարունակություն պարոն Սուքիասյանի հարցին, մի լրացուցիչ մեխանիզմ միգուցե առաջարկել։ Հասկանալի է, որ որոշ դեպքերում միանվագ գումար տալը խոսքը չի վերաբերվում իհարկե հարուստ մարդկանց, ինչպես դուք բնութագրեցիք երեխաներին, ովքեր ժամանակին հնարավորություն ունեցել խուսափել են, գնացել են արտերկիր, այլ ուղղակի մարդկանց, ում օրինակ ծնողներն են իրանց փոխարեն որոշում կայացրել եւ փոքր տարիքում հանել են երկրից, հիմա չափահաս են, աշխատում են, բայց միանվագ չեն կարողանում այդ գումարը վճարել եւ վերադառնալ Հայաստան եւ նաեւ այնպիսի տարիքային կամ աշխատանքային իրավիճակում են, որ չեն էլ կարող ծառայել, ենթադրենք չեն նախընտրում ծառայել։ Միգուցե ասենք օրինակ տարաժամկետ վճարման կամ ամսե ամիս վճարման նման մեխանիզմներ էլ ներդրվեն, որ մարդ օրինակ գա որևէ տեղ աշխատի, բայց ինքը իմանա, որ իր աշխատավարձից ինչ որ մի տոկոս վճարվում է հայկական բանակին ժամանակին չծառայելու համար։ Խոսքը սրա մասին է, արդյոք նման մեխանիզմ դիտարկվել է եւ արդյոք հնարավոր չի նման մեխանիզմ նույնպես դիտարկել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Սկզբնական շրջանում, երբ օրենքի նախագիծը շրջանառել ենք, շատ էր նման հարցեր քննարկվում, մասնավորապես ռազմարդյունաբերությանից ասում էին, որ նրանք, ովքեր որ կգան ռազմարդյունաբերությունում կաշխատեն, եկեք իրանց ազատենք, գումար չվճարեն, առողջապահությունից ասում էին, նրանք, ովքեր որ կգան բժիշկ կաշխատեն, բարձր որակավորում ունեցող, նրանց ազատենք, նաև կրթության նախարարությունից էր նման առաջարկ գալիս եւ այլն։ Բայց որպեսզի բարտերի չվերածենք, այսինքն ծառայություն, գումար, ապրանքանյութաշրջանառություն այսպես բարդ չանենք, դրա համար որոշում կայացրեց, որպեսզի վերածենք դրամի։ Եթե ինքը լավ մասնագետ է, կլինի ռազմարդյունաբերության մեջ կամ այլ ոլորտում, աշխատի եւ դրամը լինի միասնական միավորը, որով չափենք, իսկ թե ինչպես, ինչ միջոցներով կարող ենք օգնել այդ քաղաքացիներին, որպեսզի այս գումարը վճարեն, դա կարծում եմ կարող ենք արդեն անել այլ նախագծով կամ կառավարության որոշումներով, որպեսզի տանք տարաժամկետ վճարման հնարավորություն կամ պետությունը վճարի, իրենք պետությանը այդ գումարը փակեն, այսինքն ոչ թե այս օրենքով կարգավորվի, այլ այլ օրենսդրական ակտերով կարգավորվի, այսինքն գումարները շարունակի մնալ նույնը, պետությունը ընդունենք 8 միլիոն վճարի, ինքը գա մի ամիս ծառայի, հետո պետության տված գումարը աստիճանաբար փակի։ Բայց նաև ուզում եմ ասեմ, որ գումարները շատ իջեցնելն էլ արդարացի չի լինի մեր ծառայող տղաների նկատմամբ, որովհետև մարդիկ ամեն դեպքում իրենց ընտանիքից կտրվել են, 2 տարի ժամկետով ծառայել են։ Եվ եթե այսօր շատ մեղմ լինեն պայմանները չծառայածների համար, սա կարա ոչ հավասար պայմաններ ստեղծի եւ անարդար լինի նրանց նկատմամբ, ովքեր իրենց ժամկետում եկել եւ ծառայել են։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Հարցը վերաբերվում է հենց միանվագ վճարմանը եւ խոսքը չի վերաբերվում որևէ կերպ ինչ որ բաներ զիջելուն, այսինքն ավելի հետընթաց ձևակերպումներ տալուն ֆինանսական առումով։ Հարցին կարծում եմ պատասխանեցիք, շնորհակալություն, այսինքն ձեր մոտեցումները համընկնում են, որ կարելի է մեխանիզմներ ներդնել։ Խնդիրը իրավական դաշտում է, կարծում եմ պետք է սրա մասին մտածենք եւ եթե հնարավորություն տանք նման, համոզված եմ, որ այս թվերը կկրկնապատկեն, կեռապատկեն, որովհետեւ մեզ էլ են դիմում քաղաքացիներ եւ այդ միանվագ գումարի վերաբերյալ մտահոգություններ են արտահայտում։ Շնորհակալ եմ, լրացուցիչ ասեմ, որ նման խնդրով նախարարություններից մեկից դիմել էին, այդ նախարարությունում ունեինք տղա, ով եկել էր եւ աշխատում էր եւ հետախուզման մեջ էր նաեւ գտնվում եւ ստորագրությունով էր դուրսը, ու ինքը չուներ այդ գումարը, որպեսզի միանվագ վճարի։ Ես նաեւ նախարարի հետ խոսելուց առաջարկել էի, որպեսզի դա նախարարությունը կամ այլ միջոցով վճարենք եւ ընթացքում այդ քաղաքացին այդ գումարը պետության պարտքը վերադարձնի, որպեսզի եւ օրենքը չխախտվի եւ նա կարողանա ինչ որ ժամանակում այդ գումարը փակել։ Վստահ եմ նման գործիքներ կարող ենք առաջարկել եւ կյանքի կոչել, որպեսզի հնարավորինս շատերը օգտվեն այս օրենքից եւ չշարունակեն փախած մնալ արտասահմանում, որովհետեւ նրանց արտասահմանում մնալը Հայաստանին որևէ օգուտ չի տալիս։ Ասեմ ավելին, երբ նրան լրանում է նրանց 37 տարին, քրեական գործերը ուղղակի կարճվում են վաղեմության ժամկետը անցած լինելու հիմքով։ Նշեմ, որ 2010-ից 2024 թվականներին 14 տարիների ընթացքում 2500 քրեական գործ կարճվել է վաղեմության ժամկետը անցնելու հիմքով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարցերն ավարտվեցին։ Հարակից զեկուցող պաշտպանության եւ անվտանգության